Հանրապետական պատգամավորը այսօր այսպես է բնորոշել ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի վերջին նախընտրական ելույթները։ Նա միշտ է ոչաշունչ հայտարարություններով հանդես եկել, դա իրենց ոչն է։ Կարինե Աճեմյանը չի լսել Արթուր Բաղդասարյանի վերջին հայտարարությունները Գյումրիում և հույս ունի, որ ՕԵԿ ղեկավարը չափը չի անցել։ Մարդիկ ձայներ հավաքելու համար տարբեր միջոցներ կարող են ձեռնարկել։ Տիկին Աճեմյանի ինդիմախոսը նրա հետ այս մասով տարաձայնություններ չունի, տարաձայնություններն այլ հարթությունում են։ Տիկին Աճեմյանը խոշոր սեփականատերերին դեռ պատկերացնում է ազգային ժողովում։ Անուշ Սեդրակյան ուզում է հասկանալ, որտեղից նրանց այդ սեփականությունը։ Հայաստանում չկա արիստոկրատական ժառանգված կարողություն։ Տիկին Աճեմյանը հրաժարվում է խորհրդարան մտնելու ցանկություն ունեցող խոշոր սեփականատերերի մեջ տեսնել գործարարին։ Ոչ թե գործարար, այլ մարդիկ, որոնք կարողություններ ունեն։ Կարողությունը, որը դուրս է գործարարության մեխանիզմից, Հայաստանում իմ համար արդեն խնդրահարույց կարողություն է։ Անուշ Սեդրակյանը գործարարներին ասում է, բացատրեք, թե ինչպես եք դիզել ձեր կարողությունը։ Եթե այն չի բացատրվում, այն իր ետևից պարտադիր բերում է կրիմինալ։ Կարինե Աճեմյանը չի թաքցնում, որ իր կուսակցությունն արդեն այսօր պատրաստվում է ճիշտ ընտրություններ կազմակերպել։ Անուշ Սեդրակյանն ավելացնում է, որ ազատ դեմոկրատները մտադիր է մասնակցել այդ ընտրություններին։ Մհեր Արշակյան, Սարգիս Սամբարձումյան, ԱՊՖ։